Հայաստանը պետք է կառչած լինի նախ եւ առաջ իր զինվորական կորովին, իր ռազմական ուժին։ Ինչքան էլ մտածենք դա համեստ է, փոքր է եւ այլն, բայց Տերը մի արածե նման սցենարների բռնի իրականացման դեպքում, այսինքն ես նկատի ունեմ Սյունիքի միջանցքի եւ այլն, նման դեպքերում ամեն դեպքում պետք է կառչած լինի նախ եւ առաջ իր զինվորական, իր ռազմական ուժին, որ այդ դիմակայության կամ այդ դիմադրության դեպքում հաստատ կլինեն դաշնակիցներ։ Ներկա քաղաքական աշխարհը հենց այդպես առևտուրի խնդիրներ են, եթե պետությունները նկատում են, որ դու ամուր կառչած ես քո սկզբունքային մոտեցումներին եւ դիմադրում ես, պատրաստ ես դիմակայել ամեն գնով, սեփական շահերից ելնելով քեզ դաշնակից են դառնում։ Այո, սկսում են օժանդակել, աջակցել եւ այլն, դաշնակցել։